Բարի գալուստ մեր ավերակ գյուղը։ Ավերից ուզեց իմ ստեղ հարս։ Ես էլ նստա գրուզավիկ ավտոն։ Նախ գրուզավիկ ավտո էր, ով էր։ Կամ ոտով պետք է գայիր, կամ էլ այդ ավտոներով։ Հարս եկա գյուղ, ասին Խարկով գյուղ։ Խարկով գյուղ էլ չասին։ Ես էլ գիտեի Ուկրաինայի Խարկով էր, ասի լավ ա, կգնամ կպրծնեմ, քաղաք կգնամ, գյուղի աղջիկ եմ եղել։ Սարդարապատ գյուղում եմ ծնվել։ Սարդարխանի բերդերը, այդ բանը, Սարդարապատի ճակատամարտը մեր գյուղին մոտիկ էր։ Այդպես։ Որ եկաք այն ժամանակ այստեղ շեն էր, այսինքն տները շատ են։ Ահագին մարդ կար գյուղում, այս գյուղի դպրոցն ա ստեղ, որ մենք ապրում ենք։ Վերջում 4 երեխա մնաց, էլ աշակ բան ուսուցիչ բան չարեցին։ Մեն մենակ եք այստեղ ապրում։ Հիմա չէ, տղայիս հետ եմ ապրում, տղաս ծառայում է։ 5 հատ երեխա ունեմ, 23 հատ թոռ ունեմ։ Բազմազավակ ընտանիք է։ Ու բոլորը այս գյուղում են ապրում։ Բոլոր այս գյուղում են ծնվել, մեծացել, բայց հիմա ամեն մեկը մի տեղ, աղջիկներս ամուսնացած են, մեկը Ուկրաինայում է, բանում է, այդ Ռուսաստան, Կալինինգրադ ապրում, վայենի էր, զորացրված, այնտեղ են ապրում։ Մի տղաս Լեննական է ապրում, աղջիկս Աբովյան է, մեկը Բյուրեղավան է, մի տղաս էլ մոտս է այստեղ։ Դուք, այսպես ասեմ, ձեր այստեղ ապրելու խորհրդանիշը, մոտիվացիան ո՞րն է։ Գյուղացի մարդ ենք, գյուղատնտեսությամբ ենք զբաղվում, անասուն շատ ենք պահել, հիմա անասուն չենք պահում, բայց ես հիմա էլ իմ խազդաստան ունեմ։ Այսինքն դուք չեք կարողանում, այսինքն տղաս։ Այսպես ասեմ, այստեղից չեք ուզում գնալ, ի՞նչն է ձեզ պահում։ Չէ, ոչ մի բան։ Ամեն ինչ էլ պահում աստեղի հողը, օդը, ջուրը, Անիս ավերակները։ Ես Արևմտյան Հայաստանում եմ ապրում։ Ձեր սիրեսուրի պատգամն է։ Մեր արմատները սաղ Արևմտյան Հայաստանից են, Մշո գյուղից են։ Կպատմեք այն պատմությունը, ձեր սկեսուրը ասել է, որ չգնաք գյուղից։ Սկեսուրս ասում էր, լավ, ասում էր, ճամփեք կբացվի, իմ վաղ այդ 60 քանի թվերին ով էր գնում Արևմտյան Հայաստան կամ ինչ գիտեինք, որ պիտի ժողովուրդը գնար, Թուրքիա ման գար, գար, արգելված էր, ասում էր, ճամփեք լավ կբացվի, ասում էր, քզի կտանիմ, ասում էր, մեր երկիր, ասում էր, մեր Մշո խաս գյուղ, ասում էր, կտանիմ մեր տուն, քեզի ցույց կտամ, մի ասում էր, մեր տուն իմ աչքիս առաջն ա։ Շատ հետաքրքիր կնիկ էր, այնպես պատմություն էր, 78 թվի ծնված էր, 1878, 92 տարեկան մահացավ։ Հիմա խոսում են հայ-թուրքական սահմանի հնարավոր բացման մասին։ Ինչ կարծիք ունեք։ Արդեն ինչ թուրքի հետ ինչ ճամփա բացել, ինչ ասի, կամուրջն ասում ա պիտի բացեն, չգիտեմ ինչ անեն։ Չգիտեմ, թուրքի վրեն հույս դնել չի լինի բալիս։ Ես որ չասեմ, դու չգիտեք։ Երանի չէ, լավ լինեն, հաշտ համերաշխություն լինի, խաղաղություն լինի։ Մեր նպատակն էլ է դա, որ խաղաղ լինի, խաղաղ երկնքի տակ ապրենք։ Լավ ենք, մեզի համար ստեղ խաղաղ գյուղ ա, երանի չէ մի քանի ընտանիք բերեն, ղարաբաղցիներին բերեն, շենք սարքեն, ստեղ տան թող ապրեն։ Սա քաղաք են ուզում ապրեն, քաղաք դառել արդեն չգիտեմ ինչ է, տեղ էլ չկա։ Գյուղի ժողովուրդն էլ մի սաղ փախնում են։ Այսինքն այստեղ դուք եք և ռուս սահմանապահները։ Հա, ռուս սահմանապահներն են, հարևաններս են, գնալ գալ մեր հետ կապված։ Բայց հարևան ունեք այստեղ։ Զինվոր են ասում, Հա, այսինքն ձեր հարևանները ռուս սահմանապահներն են։ Ռուս սահմանապահներն են։ Վախենալու չի, մենակ դուք եք էս։ Չէ, ոչ մի վախենալու չկա, զինվորներ ստեղ են, մեր պաշտպաններն են, չի համար էս начальник заставы ստեղ։